Добрый день, уважаемые коллеги. В Астане был начат раунд переговоров с представителями Организации сотрудничества стран СНГ, который русским языком называется БАКФИН. Об этом в Асулисом, Гайтанеле, рассказал министр иностранных дел России Сергей Лавров общался с моим армянским коллегой ровно на эту тему Бараթի օրենք 3 ես շփվել եմ հայաստանի իմ գործընկերоջ հետ որոնց ցոտ նոր առաջարկներ կան դրանք մենք կփոխանցենք բաքվին նա նշել է որ ռուսաստանը կօգնի համանազատման շուտափույտ աշխատանքներին անցնելով որ այդ գործընթացը կապ ունի լեռնային Ղարաբաղի ճորճանի եւ կարգավորման քննքի հետ мой выступлением зато чтобы как можно скорее приступить к делимитации границы մեжду Հարմենիա Ադրբեջանոմ Մենք հանդես են գալիս որքան հնարավոր է շուտ ձեռնամուխ լինել Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ սահմանների սահմանագծմանը դա չի վերաբերում Ղարաբաղյան տարածաշրջանին եւ կարգավորման հարցերին այն զուտ երկկողմ հարցը որն արդեն գրեթե մեկ տարի մենք առաջարկում ենք սկսել մշակումները դրա համար ստեղծելով սահմանագծման եւ սահմանազատման հանձնաժողով Ռուսաստանի դերի մասին Լավրովն ասել է, թե առաջարկում են այդ հանձնաժողովում խորհրդատու լինել հաշվի առնելով ռուսական գլխավոր շտաբում եւ այլ կառույցներում գործունեություն ունեցող քարտեզները, որտեղ արտահայտված են նախքին խորհրդային միության ձևավորման տարբեր փուլերը եւ նյութենական հանրապետությունների միջև վարչական սահմանների փոփոխությունները նաեսել է որ համանագեցման եւ համանազատման հանդնաժողով ստեղծելու համար կողմերի համապատասխան առաջարկներ կան եւ որเปզի հանդնաժողովը ստեղծվի առաջին հերթին պետք է համաձայնեցնել պայմանները որոնք հիմա քննարկվում են բայց այնտեղ տարաձայնություններ կան այս պայմանը հիմա քննարկվում է там есть расхождения նաշ պոզիցիա պրոստայա նադա սադիցա Մեր դի귿 խորոշումը հստակ է, պետք է նստել եւ արդեն պաշտոնապես ձևավորված հանձնաժողովի շրջանակներում լուծել բոլոր այն հարցերը, որոնք հիմա դեռ մնում են չհամաձայնեցված, ասել է Ռուսաստանի արտգործնախարարը։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև համանազատման հանձնաժողով ստեղծելու խնդիրներին այսօր վասուլիսում լավրովն անդրադարձել է պատասխանելով հայ եւ Ա ադրբեջանցի լրագրողների հարցերին նա հաստատել է որ նոեմբերին Սոչիում կայացած Ռուսաստանի, Ադրբեջանի եւ Հայաստանի ղեկավարների երրակող համդիպմանը ձեռբերված համաձայնությունները հույս ունեն ներշնչել որ համանազողովը շուտով կձևավորվի սոչիում դեствительно բաղադրյալոնность принципиальный օրիգինալ միրօք կար սկզբունքային համաձայնություն եւ նույնիսկ մամուլի հետ շփումներում հույս էր հայտնվել, որ հանձնաժողովը կձևավորվի մինչեւ 2021 թվականի ավարտը։ Բայց ցանկը բարձ է։ Հանձնաժողովի ստեղծման առաջընթացը իրօք բավարար չէ, բայց մենք աշխատում ենք, կտեսնենք ինչպես անել, որ հանձնաժողովը որքան հնարավոր է շուտ աշխատի։ Но mec ankam yevs andradardsel e taradzaynutyunnerin Lavrov-i zevakerpmamb inch petki anel vor en sksi ashatel da bard k lini ait temayi khnnarkumneri intatskum menk hamozvel enk vor optimala ait handznajovvi steghtselne orakarkhuman garkkelov ayn hartsere voron petke lutsven arashnahertutyan qarkov nshelen a my ubedilis za vremya chto eta tema obsuzhdaetsya chto naverno optimalno